Հունիսի 12-ից 18-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 143 տրանսպորտային միջոց, որից 38-ի վարորդները մեքենան վարել են ոչ սթափ վիճակում, 4-ի խլացուցիչները եղել են առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված բարձր ձայնով երթևեկելու համար և 101-ը առանց համապատասխան փաստաթղթերի ու այլ խախտումների համար։ 62 տրանսպորտային միջոցների վարորդների նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ են կազմվել արջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման համար, 32 տրանսպորտային միջոցի վարորդներ խախտումները վերացրել են տեղում, իսկ 11 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել երթևեկության ընթացքում մեքենայից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։ Մարզերում հունիսի 12-ից 18-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 71 տրանսպորտային միջոց, որից 64-ի վարորդները մեքենան վարել են ոչ սթափ վիճակում, 33 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել մեքենան թաղանթապատված հողմապակիով վարելու, իսկ 23 վարորդի ժամկետն անցապապայմանագրով երթևեկելու և այլ խախտումների համար։